Մեր մոտ բավականին մեծ տեսականի կա, ես ապրում եմ Արտաշատում, Նորաշեն գյուղում, մասամբ մեր արտադրանքն է, մեր չորանոցների արտադրանքն է։ Ցույց կտաք որոնք են ձեր արտադրանքը։ Սիրանի չրերը, սալոլի չիրը, տանձի չիրը, բավականին շատ է տեսականիները, դեպսի չրերը։ Կան շիրայով պատրաստած ցուկատներ, դրանք էլ է մեր չորացված, մեր ստացած բերքու բարիքից։ Բարի օր Երևան, բարի գալուստ Մալաթիայի շուկա, այսօր Տիկին Ալայի հետ է իմ հաղորդումը, հրաշալի աշխատասեր քաղցրալեզու մարդ, ով հրաշալի քաղցրեղեն է պատրաստում եւ բերում իր գեղեցիկ վաճառասեղանին ցուցադրում, այնպես որ եթե գալիս եք Մալաթիայի շուկա, անպայման Տիկին Ալայի մոտ եք գալիս, առնում, տանում եւ անուշանում նրա քաղցրեղեն ու բաժանորդագրվում, իմ ալիքին գրում ջեր մեկնաբանություններ։ Շնորհակալ եմ անչափ համար։ Սիրով։ Լավ օր եմ ցանկանում։ Ձեզ էլ։ Տեսականիներ ունենք։ Լավ չի սպառվում Հայաստանում։ Եթե ճանապարհները բացելներ, սա կախված է արդեն երկու մուտքից։ Չեն գալիս։ Հայաստան շատ քիչ են։ Հյուրերը դրանից էլ կախված է առևտրի բաց վիճակի լինելը։ Էլ ինչ կարող եմ ասել։ Կուզենայի, որ արտերկրից բավականին շատ հյուրընկալեին Հայաստան։ Հյուրընկալվում են, Բայց ուր են, ինչի հենց անձամբ կուզենայի Մալաթիայի շուկա, կուզենայի։ Չգիտեմ, պատճառն ինչն է, ես կուզենայի իմանայի պատճառներ ինչի չեն ուզում։ Սա թարգմանվում է ուրիշ լեզուներով։ Այ կարելի է եւ ուրիշ լեզուներով առաջարկենք, հատուկ առաջարկով, թող հյուրերը այցելեն Մալաթիայի շուկան։ Մեծ ընտրանի ունենք։ Մեծ սիրով կընդունենք հյուրերին եւ բավականին մաչելի գներով կարող ենք օրինակ սա Ծիրանի չիր է։ Ծիրանի չիր է 2000 առանց շաքարի 2000, սա էլ 2000։ Մաչելի, փաստորեն նաև մաչելի է, ուրիշ շուկաների համեմատ կամ ուրիշ տեղերի համեմատ բավականին մաչելի է։ Ինչ ասեմ, հուսով եմ այս հաղորդումից հետո նաև ձեր տեղն ավելի շատ մարդ կիմանա, սիրելի հեռուստադիտող Մալաթիայի շուկա Տիկին Ալա։ Այո, մեծ սիրով կընդունենք։ Անուշաբույր չրեր։ Ցեն շատ մոտենում են, բայց քիչ առնում, ինչու՞։ Եթե չգիտեմ, էլ ուզում են առնել, բայց հնարավորություն չունեն։ Պարզապես հարցնում են հետաքրքրության համար։ Քանի տարի է որ էստեղ եք։ 25 տարի։ Առաջ ոնց էր, հիմա ոնց է։ Առաջ բավականին մեծ տարբերություն էր։ Շատ լավ էր առևտրի վիճակը։ Բայց քանի գնում է սա արդեն ժողովրդի ապրելակերպից է գալիս, որ չեն կարողանում առնել։ Քանի գնում ավելի վատանում է ժամանակները։ Վաճառքն դրա հետ շահկապված է։ Ճիշտ է։ Սա ինչ է, ինչի չիր է։ Գիլազա։ Առանց կորից գիլազա։ Առանց կորից կերաս։ Պետք է կարողանանք ճիշտ կատարել մեր ճիշտ ժողովուրդը կատարեն ճիշտ ընտրությունը։ Լավն է, ամեն ինչն լավն է, բայց քիչ է սպառվում։ Ուզենայի թեկուզ ուրիշ երկրներից գան եւ կարողանան մեզ հետ դժվարը տեղն իմանալն է։ Ահա։ Հուսով եմ այս հաղորդումը կօգնի։ Կօգնի։ Ես էլ եմ հույսով, որ կլինի եւ մենք կարող ենք շատ մեծ սպառողական Զամբիոն։ Ինչերն եք դուք, խնդրում եմ ես ձեր ձեռքի աշխատանքները։ Գիլազով նոշը, սիրո, էլի ես եմ պատրաստում, բայց հիմա նոշը բավականին բարձրացել է, հիմա քիչ է երևում ինձ մոտ։ Գիլազը մենք ենք չորացրել։ Արժեքն է բարձրացրել։ Չէ, արժեքը նույնն է մնացել։ Չէ, նուշի արժեքը բարձրացել է։ Դրա համար շատ չեմ կարող, որովհետև իր ինքնարժեքը չի, որ ես կարողանամ վաճառել։ Ինքնարժեքից ավելի ցածր պետք է ես վաճառեմ, դա էլ ինձ օգուտ չի բերում։ Ճիշտ է թե չէ։ Բայց ունեք մշտական գնորդներ ձեր։ Մշտական կամ նախկինում բավականին չափազանց շատ էին։ Այս երկրի վիճակի հետ կապված շատ քիչ են գալիս։ Արդ երկրից կարելի է ինքան շատ լավ հաճախորդներ ունեի, որը հիմա թեկուզ եւ գալիս են, բայց շատ վախենալով չեն կարողանում քիչ քանակություն տարող չկա, շատ քիչ քանակ, ասենք մի 300 գրամ, 200 գրամ, դա մեզ ոչ մի բան չի բերելու, ոչ մի շահույթ չի բերելու, ասեմ ձեզ։ Բավականին աշխատանքը շատ է,
Այդ չրերի աշխատանքը տենց հեշտ չի էլի, բայց չի լավ։ Օրինակ, Սպառվում։ այսքան տեսականի ունեք ջրերի, որոնց մեծ մասը դուք եք պատրաստում, ինչքան ժամանակ եք ծախսում դրանց վրա։ Օ, դրա աշխատանքը շատ է, ջրի աշխատանքը շատ է։ Պետք է աշխատես, որ կարողանաս արդյունք քաղել։ Ծանր է աշխատանքը։ Պետք է անդադ շրջես, անդադ տեղափոխես, անդադ այնպես անես, որ արևի տակ արիվ չչորանա, գույնը չփոխի։ Այդ շատ կարևոր բան է դա ապրանքային տեսքի համար։ Պետք է ապրանքային տեսքել լինի, չէ՞։ Հիմա եթե մոտենա, հաճախորդը մոտենա ու ապրանքային տեսք չունենա, չիրը չեմ կարծում որ կառնի։ Շատ հազվագյուտ է որ առնում։ Հիմա օրինակ ես ափսեի Արժեքը։ շիրը։ Այո, արժեքը 2500 մի կիլիանոց քաշեր են։ Ինձ մոտ այդ բնականներն էլ 2500 են վաճառում։ Օրինակ ինչ եք օգտագործել սրան մեջ։ Սրա մեջ օգտագործել եմ Սիրանի չիրը, պոպոկը կա, դե պոպոկը խնձորը, սալորը, դեղցը, բավականին կա։ Օրինակ այստեղ ունենք բնական լավ չրեր են, որ կա մեջը դեղցը, ծիրանը, սալորը։ Արարատյան դաշտի։ Մեր բոլորիս հայրենիքն է։ Ձեր ծննդավայրը։ Հայաստան, իմ ծննդավայրը, այդ ուրիշ։ Որտեղ եք ծնվել։ Ինչ Արտաշատի Նորաշեն գյուղում։ Ես մասնագիտությամբ ինժեներ տնտեսագետ եմ։ Ինչ է Բայց ձեզ բերեց շուկա։ դե գիտեք ինչ կա, ժամանակներ էլի փլուզումից հետո արդեն որոշեցի, որ գամ շուկա մտնեմ։ 2500 հայ է բնագույն քարերով, հետո որ փլուզվեց արդեն ինստինքտյան դուրս եկար։ Ինժեներ տնտեսագետ, այո։ Այդ ձեր այդ ինժեների մասնագիտությունը տնտեսագետի այստեղ շուկայում օգնում է ձեզ։ Շուկայում իհարկե։ Դե բավական մարդը պետք է շփումն էլ կիրթ լինի, ասեմ ձեզ։ Եթե անկիրթ են, կարելի ասել, կամ ես կան շատ հաճախորդներ, որ գալիս են մեծ սիրով ինձ հետ Անկեղծ տարեվեր ասեմ, այս շուկայի են շատ քիչ մարդկանցից եք, ով ինձ շատ մեծ սիրով հյուրընկալեց, որովհետև մի քանի ցուցափեղկի մոտեցա եւ շատ գրեհի։ Դե գիտեք ինչ կա, արդեն կախված է նրանց մակարդակից։ Պետք է մարդը առաջինը մարդ լինի ու մակարդակ ունենա։ Կապ չունի առևտուր է անում, ջիր է պատրաստում, պետք է դա լինի։ Զա իրար հետ շահկապող բան է, անպայման պետք է մարդը կիրթ լինի, որտեղ ինչ բնագավառում է լինի։ Թեկուզ գյուղատնտեսության մեջ, բույս մշակի, դա պետք է լինի։ Հիմա մենք քիչ մարդկանցով ենք շրջապատված կիրթ լինելով։ Ցավոք այո։ Հիմա շփումը, այսինքն, հիմա շուկա են գալիս, կարելի է ասել 50-ից ցածր տոկոսն է, որ կիրթ է։ Ախր սպասարկման ոլորտ է, հաճախորդ են, չէ՞ իրենք գործում։ Նա ես Այո, ուղղակի գործեն։ այլև մարդկանց երբեք չեմ երկուս մոտենա։ արդեն լավ չի լինի։ Դուք մոտեցաք, ձեզ լավ չպատասխանեցին, հա։ Ուրեմն, եթե բնականով ենք պատրաստում, բոլոր տեսականիները պետք է լինեն, ասեմ ձեզ։ Հիմա սկսենք դեղցից։ Ալանիս։ Սա Ալանի չի, Ալանին լցոնացն է։ Էսի դեղցն է, հա։ Նայեք, դեղցը, բնական դեղցը պատրաստում ենք։ Նայեք, վերցնում ենք ամենաընտիրը, չրերի ամենաընտիրը։ Դեղցի ամենաընտիրը։ Ձեր պատրաստածն է։ Այո, այդ իմ պատրաստած դեղցի չիրն է։ Կիլոգրամը ինչքան եք ասում։ Դեղցի կա մի քանի տեսակներ եւ Հենց սա նայեցի օրինակ։ չէ, հա։ Ու ինչ տեսակ է։ Էսի 4500։ Բայց Էսի դեղցը դրեցինք։ Էսի հատնտիրը, այո։ Հիմա սկսենք ծիրանից։ Չէ, սպասի մի հատ սևը դնենք, սև որ սալոր։ համաունջ լինի, հա, այո։ Համաունջ լինելու համար։ Էս ինչի՞ էս փակեց այդ տղան։ Տեսնում եք, որ ամենալավն եմ ընտրում սա։ Մարդիկ գոհ են գնում ձեր մոտից։ Չէ, դժգոհ մարդ չի եղել վեր։ Երբեք ես չեմ Այ կոպտում ինչպես եք եւ լավ գոհացնում։ վերաբերմունքով ճանապարհում եմ։ Սակարկում եմ գները, եթե հավանում են։ Բարեհամբույր ճանապարհները դա նպաստում է առևտրին։ Այո, մարդկանց նորից այստեղ գալուն, չէ՞։ Այո։ Հիմա դնում եմ խնձորը, էլի ընտրում եմ խնձորի լավը։ Էլի ձեր պատրաստած։ Այո, այո, այո։
կդնեմ։ Ինչ խնձոր է։ Սա գոլդեն խնձորն է, շատ սպիտակած չի, իր բնական վիճակում է։ Բնական պայմաններում եք Այո, չորացնում։ բնական է։ Սա այս ասորտին, որ պատրաստում եմ, սա դրի բնական է։ Ջան, այս չերերից ենեքը ասալի, Էդի ձեզ 3000 է։ Պատահական մարդ չես։ Քույրիկ, արի տեսեմ, էլ մի գնա։ Ուրիշ գնանոց եկա։ Այսի ատեց իրանոց Ծիրանով եզրափակում ենք, թե Չէ, ուրիշ բաներ է կարող եմ դնել, ինչի դնեն ծիրանով։ Ասել փակեց, հա, ամբողջովին կման կգայի։ Տեսնում եք, որ լրիվ է, այստեղ կարող եմ սրա հետ դնել եմիշի ճիր։ Սա է եմիշի։ Ինչ ապետք է։ Այս պոպոկ նաբորների։ Պոպոկ։ Հա, ո՞վ։ Այս է պոպոկ կա այս նաբորը։ Եք դուր եկավ ձեզ սա այդ նաբորը։ Շատ հրաշալի, մանրակրկիտ, արագ, բայց պրոֆեսիոնալ եք դարձել։ Այո։ Այո։ Ու բանը առանց շաքարչի։ Հիմա մի հետ տանձ ենք ավելացնում, երկու հատ եւ սամանափակ ենք իցնում։ Եվ ուպակովկան արվում արդեն։ Սա տեղական տանձ է, թե Տեղական, չէ, դրսի չունեմ։ Դրսին է բավականին թանկ ալիներով։ Չէ, ուզենա, որ Այսինքն ինչ դրեցիք, տիկին Ես դրեցիմ դեղց, սալոր, տանձ, խնձոր, եմիշ։ Վերջ։ Վերջ։ Սինին պատրաստ է։ Այո։ Ունում է հարսին գնան բերելու։ Հարսանիքների բաների համար գալիս են։ Գալիս են, տանում են, երբեմն տանում են։ Դե հիմա որ Սուպերմարկետները։ Հա, դե բավականին բարձր դրված է, բայց առնում են ոնց որ ընդդեղից էլ են գնում։ Երևի պրեստիժ չի շուկան, ինձ թվում է դրանից էլ է Բայց կապված։ ավելի բան չէ այստեղից։ Աչքի առաջ Այստեղ մաչելի է, պատրաստվում։ բավականին մաչելի է այստեղ գները։ Շուկայում բանում սիթիները բավականին բարձր է։ Նրանք ժողովուրդը գերադասում են գնան սիթից առևտրան։ Հաստ գան ալաճոճայի մոտից տանեն։ Այստեղից չեն ուզում։ Ինչն է պատճառը այդքան Գործին խփում են սուպերմարկետները։ Իհարկե անպայման շուկայի Հա, բայց առևտրը։ այստեղ ավելի լավ չի գան տեսնեն ինչ եք պատրաստում, ոնց եք փաթեթավորում, թե գնան մեծ Բայց մարկետներից։ ես չեմ փաթեթավորում իրենց ներկայությամբ։ Եթե պետք է, ասենք հաճախորդը եթե գալիս է, եթե պետք Հիմա այն տղան, որ կարող եմ եկավ առևտուր փաթեթավորել։ արեց, դուք իր աչքի առաջ եք սա պատրաստում, վերցրեց տարավ մարդը։ Այո, ճիշտ է։ Ես ես հետ համամիտ եմ, ճիշտ է, վերցրեց տարավ։ Բայց Այո։ կա ոմանք որ շտապում են։ Է պատրաստի էլ ունեք։ Հա, պատրաստի ունեմ։ Հալավ, ինչ խմիչք ունեք այնտեղ շշերը։ Խմիչքը բնական։ Մոտենանք տեսնենք ինչ ունեք, տիկին ալա։ Գնացինք նայել։ Գնացինք։ Այստեղ ունենք բնական թթի օղի, Ցույց կտակ։ զիրանի օղի, այսի թթի օղի, այսը։ Թթի, գորիսի թթի օղին է, իս մեկը։ Ունենք սալորի, այսի սալորը։ Սալորի օղի, Արարատյան դաշտավայրի, Արտաշատի։ Ունենք խաղողի, երի, չէ, այսի, խաղողը այսը։ Սա որտեղից էլի Արարատյան դաշտ։ Արարատյան դաշտավայր։ Մեր նայեք հոտը։ Զգում եք հոտը։ Այո։ Եթե ստեղ ունենք այն վերջը տես այդ տղան եկա փակեց գնաց։ Հիմա այնտեղ ունեի բանի ծիրանի։ Ծիրանի լավ, էլի Արտաշատին բնական։ Ունենք քացախներ, էլի բնական։ Ունենք թթի դոշապ, որ շատ լիչիվնի է, շատ վշկակա տեսակետը։ Եթե խմում են անպայման հազա անցնում է։ Չենք անցնում դեղորյակների բնական ճանապարհով հազա անցկացնում են։ Այնպես որ սիրելի հեռուստադիտող, եթե հասնում եք, համեցեք տիկին ալային մոտ։ Լավ գինիներ ունենք, ընտի լավ գինիներ են։ Եվ Էլի ձեզ Արտաշատին է։ Այո։ Համ ոգելիցով, թեթև չէ, որ մի իհարկե։ քիչ խմում են բուժվում։
Կանխարգելիչ։ Սփյուռքից գալու են թողան մեզ մոտ, անպայման չմոռանան։ Կարող եմ հասցեն թողել Մալաթիայի շուկա, ալա։ Տիկին ալա։ Տիկին ալա։ Այո, կգամ։ Եվ Լյովան, Գաբրիելյան Լյովան ամուսինսը։ Բա ուր է ինքը։ Ինքը տանն է։ Ոնց որ այստեղ նաև մեղր եք վաճառում։ Այո, մեղր կա եւ բաներ կան։ Մուրաբաներ Որտեղի։ Վայքի Մարտիրոս գյուղին է մեղրը։ Շատ լավ ընտիր մեղրը։ Ումից եք վերցնում։ Տարողները հնարավոր չի։ Մարտիրոս գյուղում ապրում է մեր լավ տղան։ Այդ տղան Արտաշը։ Հենց անձամբ իրը այո մեղրն է ու լավն է ասեմ։ Տարողները չեն դժգոհել։ Արքայան արնջի ճիրը։ Արքայան արնջինը մեղրին է։ Մեղրին է, ահա։ Բնական ճանապարհով է։ Վերի բնական է, այս իրա քաղցրությունն է դուրս տվել։ Իրա քաղցրությունն է դուրս տվել։ Իսկ կիլոգրամն ինչքան է։ Որի, սա 5000 է։ Հիմա նորա բարձրացե գինը, որտեղ հիմա մեղրիում նույնիսկ կարելի ասել, որ չկա մեղրիում։ Դե արդեն Դե արդեն սակա բա, քիչ մնացա։ Ինչ ասեմ, բավականին շատ կա ամեն ինչ։ Լավաշներ են։ Այցել են մեզ։ Լավաշը մերն է։ Մենք ենք լավաշը Ով է ձեզ օգնում պատրաստման Իմ երկու աղջիկները։ Թե չի ես մենակ հնարավոր չի, ասենք շաբաթվա մեջ մի երկու եմ մնում, բայց դա քիչ է սա արտադրելու համար։ Ամեն օր էստեղ եք։ Այո, երբեմն լինում է, որ չեմ գալիս։ Կա էլի, կամ որոշակի օրեր, ասենք, տեսնենք ինչ տրամադրություն եմ, ըստ այմ էլ որոշում եմ գալու չգալ, բայց մասամբ գալիս եմ։ Բայց կարողանում եք գոնե մի բան տուն տանել։ Անպայման է, որ դա չլինի։ Դե նախկին ժամանակները չի, նախկինում բավականին լավ էր, մի քանի տարի առաջ։ Հիմա շատ առևտուրը կաննացել, լավ չի հիմա առևտուրը։ Որտեղ չեն ադնում էլի։ Սա գալիս է ժողովրդի սոցիալական վիճակից։ Ստեմա որ չեն կարողանում անել։ Պետք է մարդի վիճակի լինի ու թանկ է, գիտեք չրերն է թանկ են։ Բայց բնական են։ Նա կարևոր է, դե խո ամեն մարդ չի հասկանում։ Եվ ամեն ինչը թանկանում Հիմա գերադասում են գրանք կանֆետ առնեն, քանց թե ինչ որ մի հատ չի առնի։ Բայց որ գիտես ինչքան օգտակար է։ Չգիտես կանֆետը ինչ արտադրություն է, ինչ արյու։ Շաքար չի պարունակում։ Բնական, ոչ շաքար չի պարունակում, օրինակ սրանց մեջ ոչ մի հատ շաքարի պարունակություն չկա։ Ոչ մի հատ։ Կերասը որտեղից։ Այինն է, սեփական ապրել։ Ձեր այգու։ Այգուն։ Այ հիմա կարող եմ հյուրասիրել 3 գիլազը։ Շնորհակալություն, մի հատ լավ կփորձեմ։ Լավ է կեր, ոչինչ։ Գիլազը իմն է։ Ելակել եմ բերում, ելակվել ենքան համով, ուղղակի այսօր չէ բերել, որտեղ երեք չեն հասրել։ Շատ համեղ։ Երեխեքը չեն հասրել քաղելը։ Եղավ։ Ձեր բակի ելակը արդեն կա, թե ջերմոց էլ ունեք։ Ջերմոց չէ, մանամ։ Բացօթյա է։ Արդեն հասել է։ Ո՞նց չէ։ Արդեն ելակը վերջացել գասում ես։ Եղանակը ոնց է։ Չէ, ինձ թվացել է դեռ բակի ելակ։ Ջերմոցին է կա, բանը բացօթյա կա։ Ահագին ժամանակ է որ կա։ Իսկ ընդհանրապես Ծիրանի բերքի համար եղանակը ոնց էր այս տարի։ Գիտեք ինչ կա, կապկտահարվեց Ծիրանը, ասեմ ձեզ, բայց որոշ տեղեր կա, որ կա էլի, օրինակ մեր մասը չի կարկտահարվել։ Մեր կողքի գյուղը քաղցրաշերն է, բավականին շատ կարկտահարվել է։ Չկա էլի, ու որակի չկա արդեն։ Եթե կարկտահարված ամբողջ բանը լրիվ փչանում է, միրգը փչանում է։ Հիմա Ալանին, Էսի Ալանի է։ Ուրեմն սա, այո, սա դեղց է, չորացրած դեղց է, մեջը մեղրով, համեմունքներով, մի խոսքով։ Անտիր, կոպոկով։ 10 հատ, 9 հատ դեղց է լցոնած եւ դա ինչքան եք մոտավորապես։ 6000։ Առայժմս հիմա 6000։ Իսկ մի ամիս առաջ երկու ամիս որ հիմա արդեն սակավ է, դեղցն էլ է սակավ, ասեմ ձեզ։ Հա հիմա շուտով նոր դեղցը կլինի 1-2 ամսից արդեն։ Բայց 6000-ը ու վաճառում է, որտեղ մեջը լավ միջուկներ, ալացված սպիտակ միջուկներ եւ մեղրը անպայման կա։ Մեղրը բնական մեղրով, համեմունքներով, պոպոկով։ Ու լա պոպոկը ալացված սպիտակ, ընտիր լա պոպոկ։ Սուժուղը ես եմ անում, բայց որ բերում են էժան վերցնում եմ։ Այ մի հատ ինչքան եք վաճառում շուրջը։ Մի հատը 1000 դրամ։ Օրինակ սրանք ձեր արածն են, թե վերջ։ Էս իմ արածն է, էս վերջացը նոր են վերցել։ Որտեղի են, որը որտեղ է։ Սա նույնը Արտաշատին։ Դե սա Եթե Արտաշատին է, դե Արտաշատին։
Իսկ տարբերությունը մեկը փայլում, մեկը Ուրեմն անփայլ։ մեկը կացეთი դոշաբով եւ խաղողի շիրայով։ Փայլումը Էսի որն է։ թութն է, էսի խաղողն է։ Անփայլը թութը, Ահա ինը խաղողը։ բայց ինչու որն է պատճառը, որ անփայլը մեկը։ Դե բանը թութը սովորաբար փայլ չի ունենում, ասեմ ձեզ։ Մի քիչ ավելի խամրած է լինում։ Իսկ լավաշները ինչից են, տիկինալա։ Լավաշը տարբեր կա, սալորից կա, շլորից կա, դամբուլից կա, դեղցից կա, խնձորից կա, հոնից կա։ Մեկ էլ ինչ եմ ասել, դեղցն ասել եմ խնձորը։ Խոսքը մի 7 տեսականի կա լավաշաները։ Սրանք լցոններ են արդեն։ Հա, մեջ է բանով, նաչինկայով մեղրով։ Այլի նույն ալանի միջուկը։ Հա։ Պոպոկա լինում այս է լավաշայով էլ է։ Ում է տարված է, բավականին լավ համով ասավ։ Նույն լավաշի մեջ եք լցնում։ Հա, Թե տարբեր, ալի ասորտիներ են սրանք։ Մի քանի բաների, լավաշաների, ասորտիների մեջ է լցվում։ Ոնի ճիրը ձեր պատրաստածն եք։ Հա, դե, Կորիզով թե անկորիզ։ իսի կորիզով է, բայց անկորիզը քիչ կա էլի։ Դժվար է ասեմ ձեզ, անկորիզը հանել է։ Այդ ժամանակ է էլի գնում։ Դրա մի 18 կիլոից հասի 1 կիլո չի ստացում։ Ու այս տարի օրինակ վերել առաջարկել են 15000 կիլոն էլի ախտան հանածը։ Իսկ ես տենց էլի այդքան է ժամանակ չունեի, մի քիչ պատրաստել եմ։ Տեսականին։ Բայց դե օգտակար են ամենուր։ Հոնա շատ օգտակար է։ Հիմնականում հոնի ճիրը Ղարաբաղցիներ են սիրում տանել, ասեմ ձեզ։ Հա։ Հոնի ճիրը սիրում են, էլի դրանք ճաշատեսակներ ունեն, որ պատրաստում են։ Բանով հանդուշկայի փորի մեջ են լցնում, ախտայա ասում են, որ դա շատ լավ ճաշատեսակ է։ Արցախյան ճաշատեսակներն են շատ լավ է։ Սա ժենգյալով հացից։ Հա, ջենգյալով Անմահական։ Վերում վաճառում են։ Հիմնական արցախցիների կան մասամբ ստեղ ապրողները ջենգյալով հաց են պատրաստում, վաճառում։ Ծմերուկի ճրի պատրաստման տեխնոլոգիան։ Ծմերուկը մաքրում ենք։ Ոնց եք մաքրում։ Ամբողջ ծամլիստերի ես բաժանում, որոշակի մասը հանում ես, մնացած էսի շիրայով արված։ Էդի շիրայով արդեն է ցուկատը հանում։ Այսինքն սա կճեպի Եմիշը մաքրած ու չորացրած է բնական ճարապատը։ մաքրում եք բարակ Բարակ էսի շերտերի, էսի մի քիչ մեծոտ ենք վերցել։ սա կճեպի Սա շիրայի մեջ հատվածն եք լցնում անում, թե Մեկը երրորդ հա մասի։ կճեպի հատվածն եք վերցնում, թե Կճեպի հատվածի որոշակի մասը վերցնում ես ու ներսի մասը էլի, որ նայեք գույն ունենա։ Սրա գույնը տեսնում եք ինչ է։ Շիրայի մեջ լցնում հանում ենք, մի հատ ցանցի մեջ ենք դնում, չորա բանալինում ընդհանուր քամվում, հետո չորանոցում չորացնում։ Ինչի մուրաբաներ ունեք։ Ինչի ունենք հոնի մուրաբա, վարդի մուրաբա, ելակի մուրաբա, դեղցի մուրաբա, ծիրանի մուրաբա եւ մեղր, բալի էլ ունենք։ Բալի լրիվ ձեր բակից էր։ Ահա, մենք պատրաստացնել ենք։ Բայց սրանք վատ են վաճառում, ասեմ, վարենյաները։ Չեմ մանում։ Դե ասեմ շատ պետք է հիմնականում դուրս եկող գնացող լինեն, չէ՞ որ տանեն։ Այստեղ տեղացիները իրենք պատրաստում են հազվագյուտ, եսի միշտ դեպ պետք է լինի, որ կարողանան առնել։ Ասեմ։ Չրերը որտեղի չրերը։ Արարատյան դաշտավայր, Կոնկրետ։ Արտաշատ, Հա։ Լևին գյուղը։ Ալոճել ունեք, հա, փաստորեն։ Այս ալոճը։ Այն ալոճը, ճիշտ է։ Նկատեցի։ Այո։ Շատ եմ իմ հերոստատիտողին ալոճ ցույց տվել Լորվա անտառներում։ Սա ինչ էր, չհասկացա ես Սա կանաչ։ դեպի կորիզը։ Հա, մաքրած պատրաստի։ Մենք նայեք ցույց տվեք։ Եթե պետք լինի թողան։ Իսկ ընկույզով է սիտակ, շարմար։ Բանը Որտեղ այն ինքն։ թազոք սորտն է։ Տեսուք հայն կարճահասակ ծառերը։ Այո, կարճասեք ծառերը։ Այո։ Պնդուկներ, մեր տեղական պնդուկն է։ Դրսի չի։ Տեղական որտեղի։ Սա Արտաշատինն է։ Էլի Արտաշատին պնդուկներ։ Էլ ինչ ասեմ, մի խոսքով։ Այո, հիմնականում մեր հողուկերի Դժվարությունը չեր։ որն է տիկինալը։ Ինչ առումով։ Ընդհանրապես
Չգիտեմ։ Ինչ Ձեր, աշխատանք ձեր էլ այստեղ կատարվի, աշխատել եք։ դժվար է լինում, ասեմ ձեզ, ինչ աշխատանք էլ անես, դժվարություն կա։ Նախ սկզնակ, ով սկսում ես աշխատել, չափազանց դժվար է լինում։ Չեն ստացում, գույնը ուրիշ է լինում, ապրանքային Ինչը տեսնել, ձեզ եթե վատ է բերեց լինում։ շուկա։ Ինչի՞։ Լավ տեղ աշխատել։ Գիտեք ինչ կա, որ փլուզվեց, լիովին էլ աշխատանքի երբ տեղեր կար։ Պետք է գնայի հավաքարար աշխատեի առնվազն։ Տենշի, որոշեցի, որ չի պատրաստեմ։ Սկզբի շատ քիչ եմ պատրաստել, մի 10 կիլո, 15 կիլո։ Տեսեմ ինչ ապրանքային տեսքա։ Սկզբում այնքան ված էր ստացում իմ չերերը, այնքան ված էր ծիրանի չերերը, չէր ստացում։ Չգիտեի, էլի հատուկ սրան տեխնոլոգիա կա, մշակման ձև կա, որ ասեմ ձեզ, որ դա պետք է, էլի, որ չիմանա սրա տեխնոլոգիան շատ դժվար է։ Դու չես կարողանա ստանալ։ Հետո հատուկ սորտեր կան, չերերի հատուկ սորտեր կան, որ լավ է ստացում։ Ես որոշեցի ինշալլահ ծիրաները կան, այն երկար ծիրանները։ Այդ ծիրաները ոչ մի կերպ չէր ստացում իմ ծիրանի չերը։ Հետո որոշ հարցումներից հետո լավ տեխնոլոգում ենք մի հատ լավ տղա։ Հասա արդյունքի ինքը ինձ առաջարկեց, որ այդ չերերով սաթենիկ սորտ կա, որ դա չափազանց Ծիրանի սորտ։ Հա, սաթենիկ։ Որ սորտն է, դա Այսինքն կլոր էս տեսակի սորտը, որ շատ ընտիր է ստացում սաթենիկը։ Մեկ է թափարզան որն է, այն բաները արջինաբաթի մի քիչ ման տեսակա կլոր տեսակ։ Այ դրանցով էլ լավ ստացում։ Մի խոսքով որոշեցի չի վաճառեմ ու վաճառեցի չիդը։ Ու տեսա, որ ստացում է այն մոտ։ Արդեն դարձա Չրագործ։ Հայաստանյան ճանաչում ունեցող մարդ։ Չրագործ։ Հիմա նաև դրսում լրիվ կճանաչեն ովքեր չեն մասնագիտությունից փոխեցի։ Ռուսաստան չի։ Չամի չէ 4000։ Մեղրինա։ Լավ է տարի։ Շնորհակալ եմ անչափ։ Ինչ էր պես սուջուկը։ Կանա սուջուկ 1000 շարքը։ Ինչքան եք ուզում իլուք։ Abrek. Մոտենում